մի հարցում։ Մի քահանա գիրակմուտին քարոզ խոսեց իրեն հոտին։ Աստված փռել է թե ցամաք, թե ծով, իբրև ճոխ սեղան առատ բերքերով, որ այսպես իրեն էակներն ամեն, մարդ թե անասուն, ձկներ ու թրչուն, ուտեն, լիանան և իրեն փառք տան։ Ժողովրդի միջից հանկարծ քահանային տրվեց մի հարց։ Տեր հայր, չգիտեմ, խնդրում եմ պարզես, այն կեր գնացող էակները խեղճ, տկար կամ չնչին, պետք է որ նույնպես փառք տան առաջին։